Սյունիքի շուրջ գլխապտույտ զարգացումներ են։ Վերջին 1000 տարում Սյունիքի համար դեռ այսպիսի կենաց մահու պայքար չի եղել։ Սյունիքի համար այս պայքարում այսօր արդեն եզրափակիչն է։ Եվ երկու թիմ գերտերություն է պայքարում ԱՄՆ-ն և Չինաստանը։ ԱՄՆ թիմից խաղում է Ֆրանսիան, Հունաստանը, Հնդկաստանը և Իրանը, իսկ չինական թիմից Թուրքիան և Ռուսաստանը։ Ինչպես նկատեցիք, Հայաստանի և Ադրբեջանի անունները չնշեցի։ Այս երկուսն այսօր արդեն միայն գործիք են։ Հիշում եք Երևանում Նենսի Փելոսիի ասացը. Ուկրաինա, Թայվան և Հայաստան, ահա առեղծվածի բանալին։ Այս երեք կետերից ԱՄՆ-ն հարվածելու է Չինաստանին, ինչպես շատ պարզ կտրելու է Չինաստանի ճանապարհը։ Նենսի Փելոսին Երևանում հայտարարեց, Սյունիքը ԱՄՆ հովանու ներքո է։ Երեկ դա կրկնեց Սյունիքում գտնվող ԱՄՆ դեսպանը։ Հենց սրա համար Ալիևը Սյունիքի հանդեպ լայնածավալ պատերազմ չի հանդգնում։ Ընտրել են հիբրիդային պատերազմը, սահմաններն անընդհատ լարված պահել, հայերի մոտ խուճապ փորձել առաջացնել, որպեսզի ներսից ներսում քաոս ստեղծվի։ Հյուսիսի արջին թվում էր, թե ծուր թաթերով կարող է գալ և խժռել Մեղրու Մեղրը։ 44 օրյա պատերազմը հենց Մեղրու Մեղրի համար էր։ Չինաստանը Սյունիքով կապել միջերկրական ծովին և դառնալ փականի բացող փակողը։ Սա էր արջի երազանքը։ Բայց միթե ԱՄՆ-ն սա երբևէ թույլ կտա, իհարկե ոչ։ ԱՄՆ-ն որոշեց հենց ինքը նստել Սյունիքում ու հենց ինքը դառնալ Իրանի ահռելի ռեսուրսների դեպի Եվրոպա գնալիք փականի բացող փակողը։ Իսկ սա մեկ բան է նշանակում. Սյունիքը դառնալու է երկրորդ Իսրայել, իսրայելի անապատները, որ հանես Սյունիքի չափ տարածք ունեն։ Սյունիքն է հաղթելու Ադրբեջանին, և սա արդեն բոլորը գիտեն։ Որպես վերջաբան Սյունյաց ասացվածք, կծողի քամակին կանգնի, քացի տվողի առաջին։ Վարա Սյունի, միջազգային իրավունքի մասնագետ Վելուցաբան, Նիդերլանդներ, 29.09.2022 թվական։ Ասում են, ռուսները մեզ զենք չեն տվել, 100 միլիոնավոր դոլարների կանխավճար են կարել, զենք չեն տվել։ Ինչ է սա նշանակում։ Սա ինքնախոստովանական ցուցմունք է ներկա և նախկին բոլոր իշխանությունների դեմ։ Հիշում եք, երբ ռուսները Ադրբեջանի միլիարդավոր դոլարների զենք էին վաճառում։ Հիշում եք, ինչ էին ասում այն ժամանակվա Հայաստանի Հանրապետության իշխանություններն ու քաղաքական ուժերը։ Այդ պորնիկները միաբերան պաշտպանում էին ռուսներին, անգիր առաս կրկնում էին հետևյալ իդիոտիզմը. Եթե ռուսը ազերիներին զենք չվաճարի, ազերիները ուրիշներից կառնեն։ Վատ է, թող մեր դաշնակցից թանկով առնեն, մեր դաշնակիցն էլ մեզ էժանով զենք կտա։ Ռուսները հավաստիացրել են, որ այդ զենքը մեզ վրա չի կրակի։ Հատկապես ՀՀԿ պորնիկները, Աշոտյանները, Խոսրովները, դաշնակները, բարգավաշները, ովքեր այսօր կոկորդ են պատրում հանուն հայրենիքի։ Այն ժամանակ չգիտեիք, որ ազերիներին վաճառած ռուսական զենքը մի օր մեր դեմ է գործածվելու։ Իհարկե գիտեիք, ցանկացած բանականությունով ոշտված մարդ գիտեր դա։ Հիշենք մեկ այլ դրվակ. 2020-ից հետո Նիկոլը գիշեր ցերեք «Սպասիբա Լադիմիր Լադիմիրիչ» ասելուց առաջ հաճախ կրկնում էր, թե մեր դաշնակիցը միշտ կատարել է իր պարտավորությունները։ Մենք զենքի պակաս չենք ունեցել, ինչ ուզել ենք տվել են։ Հիշում եք, 200 միլիոն դոլարով Նիկոլի գնաց ամպիտան ռուսական ինքնաթիռները, Տո Սերժիկի Բրակ Իսկյանդարները։ Իսկ այսօր նույն Նիկոլը ասում է, փողը տվել ենք, զենք չեն տվել։ Ինչ է ստացվում։ Ստացվում է, որ մեր բոլոր իշխանությունները, ոչ քաղաքական համակարգը 30 տարի աշխատել է Հայաստանի դեմ։ Ռուսները չեն թողել, որ Ռուբիկը պարսկական գազ առնի։ Ռուսները թույլ չեն տվել, որ Սերժիկը Իրան-Հայաստան կյանքի ճանապարհը կառուցի։ Թույլ չեն տվել, ասել են կերեք։ Կերեք ու մեզնից զենք մետաղի ջարդոն առեք, հանկարծ ուրիշի չառնեք։ Ռուսները անողնաշար ԼՏՊ-ին ասել էին կապի համակարգը 1 միլիոնով վաճառի հունական օտեին և նրանց 15 տարվա կապի մենաշնորտուր, որ ինտերնետի և բջջային կապի պատմական հեղափոխությունից Հայաստանը 15 տարի հետ մնա։ Այս ամենը ռուսներն են թելադրել, չէ՞։ Եթե այդպես է, ինչու մնացի կաթորներից կարչած այդ դավաճան թուրքից թուրքեր, ռուսից ռուսներ։ Հնդկաստանից զենք ենք առնում, չէ՞, առնելու ենք։ Ես կասկածում եմ, որ սա բլեֆ է։ Սրանք այդ զենքը կառնեն, կտան Պուտինին, Պուտին պապը զենք չունի։ Իսկ արևմուտքը մեզ զենք չի տալիս, նույն պատճառով, որովհետև մեր պորնիկներն այդ զենքը կտային ռուսներին։ Անկեղծ ասած, ես մեր իշխանության և ընդդիմության հետ ոչ մի հույս չեմ կապում։ Իմ միակ հույսը գլոբալ փոփոխություններն են, կավատատիրոջ մոտալուտ վաղճանն է։ Պորնիկներից հույս չկա, սրանք անհույս են։ Ոչ Նիկոլին քննարկեք, ոչ Ռոբիկին, ԼՏՊ-ին և Սերժիկին։ Նրանք ինչքան էլ իդիոտ լինեն, բայց շան հոտարություն ունեն, առնետի բնաստ, լավ են զգում կավատատիրոջ վիճակը և տակից աշխատում են նաև ամերիկացիների համար, տարբեր ճակատներով, պորնկության անունը դրել են քաղաքականություն, կավատատերերն ու պորնիկները, իրական պատմություն, գրել է Արա Արայանը Facebook-յան իր էջում։
Սեպտեմբերի 13-14-ի սրացումը ի թիվս այլ բաների նաև տեղի ունեցավ սեպտեմբերի 16-ին սահմանային անցակետեր բացելու նպատակով։ Մարգարայում կայանալիք հայ-թուրքական աշխատանքային հանդիպումը վիժեսնելու համար։ Հատուկ դրա համար տարածքը շաբաթներ առաջ ականաձերծվել էր թուրքերի կողմից։ Այս տրամաբանությունը հուշում է, որ հաջորդ սրացումը պիտի լինի մոտ 1 շաբաթից, հոկտեմբերի 5-6-ի կողմերը։ Հոկտեմբերի 7-ին ԵՄ առաջնորդների ոչ պաշտոնական գագաթնաժողովն է Պրահայում, որտեղ ըստ լուրերի պիտի հանդիպեն Էրդողանն ու Փաշինյանը։ Այդ կոպիրկին, մոպիրկին են զասենց և այլ ռուս չինովնիկներին, որ տանում դիրքերով ման եք տալիս, գոնե պահից օգտվեք, մի երկու հատ կեղծ քարտեզ դրեք դեմները։ Փաստա չէ, որ 30 րոպե հետո դրանք սաղ Բաքու են զեկուցվելու։ Գոնե տենց մոլորեցրեք հակառակորդին, գրել է Արթուր Դանիելյանը Facebook-յան իր էջում։ Ադրբեջանը փորձում է անել այնպես, որ ձախողի որևէ երկրից սպառազինության գնման գործընթացը և թույլ չտա Հայաստանին ձեռք բերել սպառազինություն, հայտարարում է վարչապետ Նիկոլ Փաշինյանը, ասելով, որ այդ հարցում Բաքուն հաջողություն ունի ընդդուպ մեր դաշնակից երկրի հետ աշխատանքում։ Այլ կերպ ասած, Նիկոլ Փաշինյանը գրեթե բաց տեքստով խոսում է այն մասին, որ Բաքվի պահանջով Ռուսաստանը չի մատակարարում Հայաստանին անհրաժեշտ սպառազինությունը։ Իրավիճակը ունի հստակության կարիք, նախ այն, որ Բաքուն մշտապես փորձել է և փորձելու է խոչընդոտել Հայաստանի զինումը, որևէ նորություն չէ։ Եթե Հայաստանն ունենար կարողություն, ապա ինքն էլ կաներ նույնը Ադրբեջանի հանդեպ։ Այն, որ Բաքուն այդ հարցում կարող է ունենալ հաջողություն նաև Ռուսաստանի հետ աշխատանքում և առավել ևս Ռուսաստանի հետ աշխատանքում, դա էլ նորություն չէ։ Դեռևս 2014-ից 15-16 թվականներից պաշտոնական Երևանը Բաքվին բաց տեքստով խոսել կամ խիստ թափանցիկ ակնարկել է ռուսական սպառազինության մատակարարման ուշացումների մասին, և այստեղ իհարկե խնդիրն այն չէ, որ Մոսկվան լսում է Բաքվին։ Մոսկվան պարզապես աշխատում է իր այդպես կոչված Եվրասիական ռազմավարության շրջանակում, և այդ աշխատանքին է ենթակա Հայաստանի հանդեպ քաղաքականությունը, այդ թվում ռազմատեխնիկական մատակարարումների մասով, և կրկնենք, դա ոչ միայն նորություն չէ, դա արդեն նույնիսկ հնություն է, հետևաբար պարզ է, որ գիտենք, թե ինչ է կամ ով է մեր այսպես ասած դաշնակիցը։ Այստեղ այլևս չկա և չպետք է լինի նորություն, մեր խնդիրը և շատ վաղուց այն է, թե ինչ անել այս դաշնակցի հետ։ Այստեղ մի կողմից կան պարզ պատասխաններ, մյուս կողմից անելիքը շատ խրթին ու բազմաշերտ է։ Պարզ պատասխանն այն է, որ պետք է գրողի ծոցն ուղարկել այդպիսի դաշնակցին և գտնել նորին, սակայն դա մեղմ ասած որքան պարզ, նույնքան քաղաքականապես անդրագետ պատասխան է մի շարք օբյեկտիվ և սուբյեկտիվ հանգամանքների բերումով։ Այդ պատասխանը ոչ միայն անարդյունավետ է, այլ գերվտանգավոր, առավել ևս այսօր, հատկապես որ չկա Հայաստանին ուղված այլ ընտրանքային դաշնակցային հուսալի և համոզիչ որևէ առաջարկ։ Հետևաբար Հայաստանն այսօր չունի խրթին աշխատանքը կատարելու այլ ընտրանք, այն պետք է ներառի իհարկե ինտենսիվ աշխատանք թե զենքի մատակարարման այլ աղբյուրներ գտնելու, թե նաև քաղաքական անվտանգության համակարգի հարցում հուսալի այլ գործընկերության ուղություններ ձևավորելու համար։ Բնականաբար այստեղ առաջնային գործակցության թիրախներ պետք է լինեն հարևան Իրանը, բավականին արագաճող աշխարհաքաղաքական դերակատարում ունեցող Հնդկաստանը, ի դեպ այդ ուղությամբ կարծես թե բավականին արդյունավետ ընթացք կա։ Բնականաբար մեծ աշխատանք պետք է կատարվի Եվրանտանացյան ուղությամբ, մասնավորապես Միացյալ Նահանգների առանձնահատուկ մոտեցում ունեցող Ֆրանսիայի, սակայն այդ ամենով հանդերձ անխուսափելի անհրաժեշտություն է աշխատանքը Ռուսաստանի հետ, և այդ իմաստով Հայաստանը պարտավոր է գտնել աշխատանքային այն մեթոդաբանությունն ու մոտեցումները, որոնք Ռուսաստանի հետ հարաբերության հարցում կբերեն առավելագույն արդյունքի, թույլ տալով Հայաստանին առնվազն չունենալ մեծ խնդիրներ այդ ուղությամբ Ադրբեջանի հետ ըստ էության անհավասար մրցակցության առումով։ Առավել ևս, որ ամենևին այնպես չէ, թե այլ ուղություններում Հայաստանի հետ աշխատանքին տալիս են կամ տալու են Ադրբեջանի հետ իրենց հարաբերության համեմատ նախապատվություն։ Ըստ այդմ Երևանը պետք է գտնի դաշնակցի հետ աշխատելու առավելագույն արդյունավետ մոդելը, այդ թվում նաև զուգահեռ այլ ուղություններով աշխատելու համար։ Այդ մոդելը գտնելու համար պետք է նաև գտնել հնարավոր ռեսուրսներ հաղորդակցային ուղիների իմաստով, հաշվի առնելով Ռուսաստանի թե լայն իմաստով մտածողական մշակութային առանձնահատկությունները, թե նաև այն տրանսֆորմացիան, որին ենթարկվում են դրանք ներկայիս ուկրաինական ճահճի հետևանքով, որում խրված է Ռուսաստանը, նյութի աղբյուր առաջին AM։